Վարչապետի հետ 4 ժամ տևած հանդիպումը անհետ կորած զինծառայողների հարազատները զրո են գնահատում։ Այո, ոնցն է լսել ա մեր բոլորի հարցերը։ Ստեղ ծնողները հավաքվում են ոչ թե հարցերը լսելու, իրանց հարցերը բարձրացնելու։ Զգոն ինչ որ մի չափով, չեմ ասում 100%-անոց, գոնե 70-80%-անոց այդ հարցին քննարկում տալու համար։ Ես 3 ժամ տևել է հանդիպում, այսինքն 3 ժամ հաճույք որևէ բան չի փոխվել։ Իմ համար ոչ մի բան չի փոխվել, ոչ մի հարցի լուծում ու թեմա։ Այս մարտիկ 3 փակել էին Բաղրամյան պողոտան, պահանջում են որոնել անհետ կորածներին, ապահովել գերիների վերադարձը, ձեռք բերել ԴՆԹ թեստավորման սարքեր, շրջափակումից դուրս բերել քաղաքացիական ու զինվորական անձանց, շարունակել դիերի որոնման աշխատանքները։ Ես իմ հարցերի պատասխան չեմ ստացել, բավարարված չեմ մեր կառավարությունից, այսքան բան կասեմ ու վերջ։ Ինչ նորից գնալու եմ Թուրքիայի հետ բանակցելու։ Այսքան բան չեմ կարա բարձրացնեմ ձեզ։ Ուրեմն ԴՆԹ ապարատները երևի ո՞վ է պատասխան տվում եւ կմտնի ամենայն դեպս 2020 թվականին չի լինելու այդ ապարատի գործունեությունը։ Հանդիպումից այլ մանրամասներ անհետ կորածների հարազատները չպատմեցին, չասացին նաեւ թե ինչ են պատրաստ ստվում անել, եթերա ինչ է։ Չես տգավարյան ետ։ Վարչապետի հետ այս հանդիպումներին վաղուց լուրջ չի վերաբերվում անհետ կորած զինծառայողի մայր Տիկին Լիդան։ Իմ տղան գումարտակի հրամանատար մայոր Արշանյան Դավիթ Նիկոլայ։ Ով է նկարել։ Ռազմական լրագրող Սեմյոն Պեգովի ֆիքսած այս լուսանկարը ձեռքին Տիկին Լիդան հիմա լրագրողների ավելի շատ միջազգային լրատվամիջոցների հետ է հույսը կապում։ Ասում է կառավարության ներսում արժանի չեն մայոր Դավիթ Արուշանյանի մոր հետ հանդիպմանը։ Մի անգամ հանդիպել է վարչապետի հետ։ Հիասթափվել է, երբ հանդիպումից առաջ մի քանի ժամ տարբեր սարքերի միջով անցկացրել են 70-ամյա կնոջը, տեսնեն հո չի պատրաստվում վարչապետին վնաս տալ։ Նոյեմբերին հերթագրվել եմ, դեկտեմբեր ամսման մտել եմ, միլիցիաներով հերթագրվելով, բանապարատներով, կոպեկներ, հեռախոսներ, անձնագրեր բոլորը հանում էինք, թե ինչից էր վախենում, թե հետևանքից վախենա։ Հետևանքից վախենա։ Չաուշեսկու օրնեն գցելու ժողովուրդը։ Չաուշեսկուն ընդամենը կաշառակեր էր, նա հայրենիք չէր ծախել։ Սա վրեժը հայ ժողովուրդից անգրագետա ու չգիտի տարածքը ինչ անի։ Հետո էդ էլ ասեմ, ես չեմ վախենում, ես կարակ ու կուզեմ, որ մեկ ինձ կրակի սպանի, որովհետև իմ կյանքը անիմաստ է այլ, ամեն ինչին զրկվել է։ Ակնկալիք չունի, որովհետև քնել այն մարդը։ Բոլորը անհայրենիք են, պնդում է Տիկին Լիդան, ուշտապում հարցազրույցի ռուսների հետ։ Լիլիթ Խալաթյան, Մուշեղ Սիմոնյան, Վաչե Մատինյան, Հայլուր։